այս մասին է դրոշ նախագիծը գնահատվում է միայն ձայնը։ Տեսքը կապչունը ինչքան ուզում է սիրուն եղիր, ինչքան գեղեցկուի եղիր մի ձայն, ձայն եւ միայն ձայն։ Եթերում է Հայաստանի ձայնը։ Մարդկա երազում է թրջել հասնել աստղերին, մարդկա երազում է թրջել օդապարիկով։ Մեր հաջորդ մասնակիցն է Սյուզի Սիրականյանը, 18 տարեկան։ Ողջույն Սյուզի։ 18-ամյա Սյուզի Սիրականյանի հաջողության բանաձևն ունի այս տեսքը. Կամք, գումարած աշխատասիրություն, գումարած խորհուրդներ լսելու ունակություն, հավասարը հաղթանակի։ Ապրում եմ Երևանում, սովորում եմ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջում, վոկալ բաժնում, երազում եմ դառնալ երգչուհի եւ հավատում եմ ճակատագրին։ Այսօրվա ելույթը կլինի այն թրիչքը, որի մասին երազում եք։ Ճիշտ ասած չգիտեմ, հուսամ Հուզմունքը իարքե մեծ է։ Հա, մի հուզվեք ես, դասում եմ արդեն էստեղ։ Անցած տարի երբ չանցա կուլուսները, ճիշտ է, սկզբում մի քիչ հուսահատվեցի, սակայն հետո մտածեցի, որ ուրեմն այդպես է պետք, պետք է հուսահատվել եւ կարելի է փորձել եւս մեկ անգամ։ Նա համոզված է, որ այս նախագծում նա կունենա բանաձևի փակագծերը բացելու հնարավորություն։ Աստված թող միշտ ձեզ օգնական լինի, մեկ էլ որպեսզի հուզմունքը կչանեք, ապահարում եք եւ ուղեկցում։ Մասնակիցներին մաղթում եմ չհանձնվել, պայքարել, ինչի համար եկել են այս նախագիծ։ Seems like it was yesterday when I saw your face. You told me how proud you were, but I walked away. If only I knew what I know today. Браво! Браво, браво, браво! Այս սրանք են մելիզներն էին, որից մարդ հաճույք կստանում։ Սիրուն, շատ լավ մաներայով։ Քանի տարեկան եք, Մարգալեմ, 18։ Հրաշալի է։ Անունը, Սյուզաննա, Սյուզի։ Դե ինչ, Սյուզի, բարի գալուստ։ Սյուզաննա, Բրավո։ Браво, браво, браво. Я напред. Я благо тебе. Хорошо. Норавором ей. Норавором. Айко. Запахали Сьюзи. Дукетсес.
եմ շատ արագ սեղմեց այդ կարմիր կոսը։ Շնորհակալ եմ շատ, շատ արագ, բայց առնություն, որ լավ է հիմա դրամատուրգիան։ Շատ ջրով, սիրո տեղին, ինչ է վերջի վայրկյանը, արդեն 11 վերջում։ Մենք անգամ մի գրամ չենք հասկացում, որ վերջին վայրկյանին Միքայել Պողոսյանով այսօր բացառիկ ուշադրությամբ ընտրում, հաստատ խնդիր չի առաջացնի, շատ շնորհակալ եմ շատ։